Իրադարձային օրը մարզում ամփոփել է մոլորակ լրատվականը ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Սոցիալական աշխատողի օրվա կապակցությամբ լոռու մարզպետ Արթուր Նարբանդյանն այցելել է սոցաշխատողներին և անակնկալ մատուցել, շնորհավորել, բարձր գնահատել նրանց կատարած աշխատանքը։ Սոցաշխատողների թիվը լոռու մարզում հասնում է 160-ի։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մելինե Չատինյանը հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնի հոգեբան է, ասում է ինչպես ցանկացած աշխատանքում իր գործում էլ դժվարություններ լինում են, փորձում է հաղթահարել, համարելով այն իր առաքելությունն արդեն 5 տարի։ Իսկ թե որն է իր աշխատանքում ամենամեծ ձեռքբերումը համարում, հարցից պատասխանելու համար երկար չմտածեց։ Յուրաքանչյուր երեխայի փայլող աչք, յուրաքանչյուր ծնողի շնորհակալական խոսք, դա ամենամեծ գնահատանքն է։ Մելինե Չատինյանը միակը չէր, ով սոցիալական աշխատողի միամսյակի առիթով լոռու մարզպետի ուշադրությանն արժանացավ։ Չէի սպասում, բայց շատ հաճելի է անբացատրելի զգացողություններն ամեն դեպքում։ Սոցիալական աշխատողի օրվա կապակցությամբ բարեխիղճ աշխատանքի համար մարզպետը շնորհակալագիր հանձնեց նաև Վանաձորի սոցիալական աջակցության տարածքային բաժնի գլխավոր մասնագետ Անահիտ Գյուրեղյանին, զբաղվածության Վանաձորի տարածքային կենտրոնի գլխավոր մասնագետ Հերմինե Գևորքյանին, սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակազմի Վանաձորի տարածքային բաժնի գլխավոր մասնագետ Ժորա Գրիգորյանին։ Իհարկե մեծ ակնկալներ չենք սպասում, ամեն դեպքում շոյված ենք զգում, որ մեր ղեկավարությունը գնահատում է մեր կատարած ծանր աշխատանքը, շատ շնորհակալ ենք իրեն։ Պետք է ասեմ, որ մեր մարզի սոցիալական աշխատողները մեծ ծավալի աշխատանք են իրականացնում, և Հայաստանի Հանրապետությունը, քանի որ հայտարել է նաև սոց աշխատողի օր, որը մեզ շատ ոգևորում է, ուրախացնում է, անկեղծ ասած մենք որոշում ենք ամեն տարի ինչ-որ ձևով անդրադառնանք և գնահատել իրենց կատարված աշխատանքը։ Եվ այս առումով մեզ համար շատ կարևոր էր այցելել մի քանի կառույցներ, որտեղ սոցիալական ծառայություններ են մատուցվում մեր մարզի բնակչությանը։ Ընդհանուր 160 աշխատող կա սոցիալական մարզում, և եթե մենք համատում ենք նրանց կատարված աշխատանքը աշխատողների թվականակի հետ, ապա անհամեմատ մեծ է կատարված աշխատանքը, որովհետև 160 հոգով կատարել այդքան մեծ ծավալի աշխատանք ուղղակի մեզ բոլորից զարմացնում է։ Մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչները ծանոթացան նաև Վանաձորի սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնի վերակառուցման աշխատանքներին։ Սոցաշխատողի օրվա կապակցությամբ շնորհակալագրեր հանձնեց նաև Վանաձորի քաղաքապետը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհակում ենք թողարկում, այժմ անդրադառնանք հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լոռու մարզային հանձնաժողովին, որը հերթականիստն է գումարել օրակարգի առավել կարևոր հարցերի մասին առաջարկվող տեսանյութում։ Հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները պետության և մարզային իշխանության ուշադրության կենտրոնում է։ Լոռու մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ կայացավ մարզային հանձնաժողովի հերթական նիստը։ Մարզի սոցիալական ծառայություններ մատուցող կառույցների և հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ հանձնաժողովը համալրում ունեցավ Խաչվող Ուիներ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Կամո Եգանյանն այսուհետ կաշխատի լոռու մարզային հանձնաժողովի կազմում։ Ապա լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը ներկայացրեց մարզի հատուկ դպրոցների վերա կազմակերպման արդյունքում հանրակրթական դպրոց հաճախող երեխաների և նրանց ընտանիքների շրջանում իրականացվող ընթացիկ աշխատանքների մասին տեղեկատվություն։ Սարգսյանի խոսքով Հանրապետությունում առաջինը լոռու մարզում մեկնարկեց համընդհանուր ներառական կրթությունը, արմատավորելով կառավարության որոշումը։ Զգալի նախապատրաստական աշխատանքներ արդեն իրականացվել են այս ուղղությամբ, որոշակի հաջողություններ էլ գրանցվել են։ Այդուհանդերձ առաջինը լինելու հանգամանքը նաև որոշակի դժվարություններ ու խոչընդոտներ է առաջ բերել։ Այս առումով Սարգսյանը շեշտում է այն, որ մարզի խնամքի կենտրոնները ոչ թե փակվել, այլ վերակազմավորվել են հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնների, իսկ դրանց թվով 96-ը հաճախում են հանրակրթական դպրոցներ։ Ստացել են հոգեբանամանկավարժական կենտրոնի ղեկավարները, որ դեկտեմբերին կավարտեն գնահատման ամբողջ պրոցեսը։ Այսինքն մենք առաջին փուլում ունենանք երեխաների թիվ իրենց կարիքներով, երկրորդ փուլում ունենանք քարտեզագրած մասնակիցների քանակը, աշխատանքի ձևավորում և բնականաբար վերապատրաստումն է լինելու շարունակական և անընդհատ։ Այսինքն և հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնը և ազգային ինստիտուտը անընդհատ անելու են վերապատրաստումներ, մինչև որ հարցը կփակվի։ Սա հստակ արդեն իրականացած է։
Հանձնաժողովի նիստի օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր Օրանի Վանաձորի մասնաճյուղի հաշմանդամություն ունեցող դեռահասների հետ տարվող բազմակողմանի աշխատանքներին։ Հանձնաժողովի անդամները բարձր գնահատեցին ներառական կրթության համակարգում կազմակերպության ուսումնասիրությունների ձգտումը, մարզպետն էլ առաջարկեց ուսումնասիրության արդյունքները ներկայացնել մարզպետարան հիմնախնդիրներին համապատասխան լուծում գտնելու ակնկալիքով։ Մարզային հանձնաժողովի նիստին մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի հաշմանդամների և տարեցների վարչության ներկայացուցիչ Գլխավոր մասնագետ Հայկ Մկրտչյանն անդրադարձավ կառավարության կողմից ձեռնարկված այն բարեփոխումներին, որոնք առնչվում են հաշմանդամներին, անվասայլակների և լուսողական սարքերի հատկացման գործընթացի բարելավմանը։ Վերջինս շեշտեց նաև, որ այսուհետ շահառուներին ոչ թե կներկայացվի պատահական ընտրությամբ անվասայլակ կամ լուսողական սարք, այլ նրանց կտրամադրվի պետական հավաստագիր, անհրաժեշտ գույքը սեփական նախասիրությամբ ձեռք բերելու համար։ Հավաստակի տրամադրման գործընթացն է կարգավորվում, այսինքն անձը այսուհետ կարող է ստանալ հաշմանդամի սարյակ և լուսողական սարք ձեռք բերելու համար հավաստակեր։ Օրակարգի վերջին հարցը հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանին էր, ով անդրադարձավ նոյեմբերի 15-ից դեկտեմբերի 15-ը հաշմանդամության հիմնահարցերի նվիրված ավանդական դարձած միամսյակին, թվելով նաև այլ միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն մեկամսյակի աշխատանքների ընթացքում։ Նաև համագործակցության կոչ արեց շահագրգիռ կառույցներին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին, գաստրոսկոպիայի կաբինետի մասին ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իջ տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ Տոր Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322 24990 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100% ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցելը տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստ ապարատները լինեն 100% ծերիտ, եւ այդպես է կա, որի հետևանքով բացառում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով և հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ՝ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաև պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիքում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների առկայությունը դա բավականին ճիշտ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպներ դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ և որոնք, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաև ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվազն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի պոկում և կարողատալ ուժեղ արունահոսություն, հասկանում եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերումը և հեռացումը էնդոսկոպիկ եղանակով թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագայում խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ուռուցքի կապակցությամբ։
Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են, հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից և կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է և ինչու ոչ նաև անհարմարուցավոտ, սակայն նոր մեթոդում դրանք իրականացվում են կարելի է ասել աննկատ, դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաև հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուղուսկներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ խիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Նա կարող է մի անգամ ևս դնել դիսկը նայել ամբողջությամբ, իր որ նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա իսկ ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս Նորմեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները և միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ Տես աղիքը քիչ է դեֆորման 12-ը տանակի մասին է խոսքը։ Որը հետագայում, ասենք ստենոզման, կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են ախորքյալակից, բաներից, լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Հիմա անդրադառնանք լորու արվեստագետներ հաղորդաշարի հերթական նախաձեռնությանը, պատմում է Գոհար Մովսիսյանը։ Ֆորտունա լորու մարզային հեռուստաընկերությամբ հերարցակվող Իվան Անտոնյանի հեղինակային լորու արվեստագետներ ֆիլմաշարի ստեղծագործական խումբը 4-րդ անգամ հյուրընկալվեց Երևանի Նարեկացի արվեստի միությունում։ Ինչպես միության տնորեն Լևոն Իվանյանը վկայեց, խորհրդանշական օրեր Նարեկացի միության հաշկի ներքո Նարեկուն կնդրել ասմունքող Ջիվան Սարգսյանի ընթերցմամբ։ Սրտիս դառնահեց հառաչանքների վայրն ու ողբազային աղաղակները վերընծայում եմ քեզ, ով գաղտնապես, և իմ սասանված մտքի ճնճերով իր ձրի կտուղնվերն այս դրած անձը ստոչորով թաքցի կրագին կամ քիս բուրվարով առաքում եմ քեզ։ Ռեժիսոր Իվան Անտոնյանը լրու արվեստագետներ ֆիլմաշարի միջոցով շարունակում է ժողովրդի դատին հանձնել այնպիսի անուններ, որոնք հետք են թողել հայրենի քաղաքի ու եզերքի մշակութային կյանքում, այսպիսով ապագա սերունդներին փոխանցելով մեր օրյա արվեստագետների վաստակն ու ժառանգությունը։ Օրվա ֆիլմը հետաքրքիր բացահայտում էր վաստակաշատ մանկավարժ մատենագետ Ռիմա Մկրչյանի մասին, ով նաև Վանաձորի գրական առաջին խմբակի ստեղծողն է եղել։ Հանրապետությունում հայտնի գրողներ, մտավորականներ, նրա խմբակի անդամներն են եղել։ Շատ հաճելի է, որ նոր արվեստագետները Երևանում արդեն գտել են հենց օջախը, որտեղ որ կարողանում են ներկայացնել իրենց գործունեությունը, իրենց արվեստը, և այդ առումով Նարեկացի արվեստի միությունը իր հերթին շատ ուրախ է, որ հնարավորություն են ձեռում արվեստագետների, մարզային արվեստագետների ներկայանալու։ Ձեռքորձական խումբը ռոմանտիկների մի խումբ կարելի է համարել, ովքեր սեփական միջոցներով գնացին աշխարհին և արդեն 23-րդ ֆիլմը գոյություն ունի։ Ես միայն նուրը, որպես ֆիլմավոր աշխատանքի և բարեմաղթանքի արդեն խորհրդանիշ հենց այս բեմի համար ուղղակի փոխանցել ձեզ, և ցանկանա ամենաբեղնավոր երեկ։
Հանդիպման ընթացքում օրվա հերոսին եւ Նարեկացի արվեստի միության տնօրինությանը հանձնվեցին շնորհակալագրեր Լորո Մարսպետ Արթուր Նալբանդյանի անունից։ Ռիմա Մկրտչյանի երկարամյա ամբասիր աշխատանքի մատաղ սերնդի կրթության եւ դասարակության գործում մասնակցության, ազգային մշակույթի պահպանման, զարգացման եւ կայացման գործում ունեցած անմնացորդ ներդրման համար, իսկ հյուրընկալողների ֆիլմաշարի ստեղծման ու տարածման գործում ցուցաբերած աջակցության համար։ Գոհար Մովսիսյան, Ժորավարդանյան, Մոլորակ, Երևան։ Տեղափոխվենք Ստեփան Զորյանի տուն թանգարան, որտեղ Վանաձորի պատմության մեջ առաջին օպերատորներից մեկին նվիրված միջոցառում է տեղի ունեցել, մանրամասնում է Սյուզաննան Ալբանդյանը։ Ղարաքիլիսա Կիրովական Վանաձոր, բազմամյա պատմություն ունեցող քաղաքի հին նունորը ֆիքսել է Ժորավարդանյանի տեսախցիկը։ Նա առաջիններում շնորհիվ քաղաք մուտք գործեցին տեսախցիկներն ու անցում դրվեց տեսանկարահանումներին։ Իմ աշխատանքը սիրել եմ, միշտ զբաղվել եմ դրանով ու հայտնվել եմ այնս տեղերում, որ այդտեղից շատ կարևոր նյութեր եմ հավաքել, որ այսօրվա օրով ես արդեն ունեմ մեծ արխիվ, որը որ պատմալ լրիվ Հայաստանի մասին կամ կարևոր մարդկանց մասին։ Լորվա արվեստագետների, մտավորականների ու օպերատորի ընկերների խոսքով Ժորավարդանյանը ոչ միայն հմուտ օպերատոր է, այլև տաղանդավոր լուսանկարիչ։ Սև ու սպիտակ լուսանկարների մեջ էլ նա կարողացել է գույներ խտացնել, պատկերել նույնիսկ անտեսանելին և չերևացողը, իր սուր աչքի և տեսախցիկի ճիշտ օգտագործմամբ համադրել լույսի և ստվերի խաղը։ Հենց այստեղ էլ կայանում է նրա վարպետության գաղտնիքը։ Հանգիստ մեղմ ժպիտը դեմքին այդպիսի մարդ է Ժորավարդանյանը, և ինքը լավագույն արվեստագետ լուսանկարիչ է, արվեստագետ օպերատոր է, նրա նկարած լուսանկարները, նրա տեսագրությունները արվեստով են շնչում, որովհետև նա գեղագետի աչք ունի։ Տեխնիկայի և աշխատանքի շնորհիվ կարողանում ես քո ուզած պատկերը տեսնես։ Ասենք լուսանկարչության մեջ ինքը կարողանում էր առաջին, երկրորդ և երրորդ պլանների մեջ իր ստեղծած կադրը տեսնել և գտնել։ Լինելով Վանաձորի առաջին օպերատորը, Վարդանյանը հիմնել է առաջին ֆոտոստուդիան։ Նրա կադրերում տեղ են գտել անվանի արվեստագետների լուսանկարները, անմահացվել նրանց գործերը։ Եվ պատահական չէ, որ Լորու արվեստագետներ ֆիլմաշարն անդրադարձել է նաև Ժորավարդանյանի կյանքին և գործնեությանը։ Ֆիլմ, որը վկայությունն էր օպերատոր լուսանկարչի տարեգրության, ցուցադրվեց Ստեփան Զորյանի տուն թանգարանում։ Սյուզաննան Ալբանդյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այժմ հերթի եղանակային կանխատեսումներին այն կներկայացնի Անի Անդրեասյան, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարին։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Նոյեմբերի 17-ին և 18-ին, ինչպես նաև 20-ից ցերեկը և 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ 19-ի երեկոյան ժամերին և 20-ի գիշերային շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, քամին արևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 20-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների, Տաշիրում կդիտվի 1 աստիճան ցրտից մինչև 9 աստիճան տաքություն։ Արևային առավոտին և կեսօրին կփոխարինի անպամատությամբ 3-ն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 4, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Այստեղ անպամածությունը կդիտվի առավոտից սկսած, իսկ երեկոյան արդեն առանց արևի ուղեկցության։ Սպիտակում կգրանցվի 0-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում եղանակը կլինի միայն արևային։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 0, ցերեկը 11 աստիճան։ Կեսօրից հետո և երեկոյան կդիտվի անպամածություն, սակայն առավոտը կլինի արևային։ Վանաձորում նոյեմբերի 17-ին կգրանցվի 4-ից մինչև 17 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում եղանակի հիմնականում կլինի արևային, բացառությամբ կեսօրին սպասվող թեթև անպամացության։ Իսկ Երևանում կդիտվի բացարձակ արևային եղանակ, ջերմաստիճանը կլինի 1-ից մինչև 15 աստիճան։ Նոյեմբերի 15-ին տեղական ժամանակով 23:48-ին տեղի է ունեցել երկրաշարժ, այս անգամ Ադրբեջանում, օջախի 410 կմ խորությամբ 5.3 մագնիտուդով։ Սորգետնյա ցնցման ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 7 բար։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանից 79 կմ հեռավորության վրա։ Երկրաշարժը զգացվել է Հայաստանի Հանրապետության գրեթե ողջ տարածքում և Արցախի Հանրապետությունում 2-ից 3 և 3-ից 4 բար ուժգնությամբ։
Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։